Իրազեկ քաղաքացիների միավորում ՀԿ ծրագրերի համակարգող Դանիել Իոաննիսյանը Facebook-ի իր էջում գրել է. Առնվազն 20 ոստիկան գանգուղեղային էական վնասվածք է ստացել քաղաքացիների նետած մեծ քարերից։ Այդ ոստիկանների գլուխները արյունլվայ են եղել, տարածքում առկա ռեսուրսները չէին բավարարում ոստիկաններին պատշաճ առաջին բուժօգնություն ցուցաբերելու համար։ Գլխի շրջանում նվազ վտանգավոր վնասվածքներ ստացած բազմաթիվ այլ ոստիկաններ կան, որ առ այս պահը դեռ բուժօգնություն չեն ստացել։ Սա մեղմ ասած խաղաղ ցույց չէ, և սա մի ամսվա բռնության հռետորաբանության արդյունքն էր։ Նյութի աղբյուր civic.am Հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովը վերջին օրերին բազմաթիվ բողոքներ և հարցումներ է ստանում Երկիր մեդիա հեռուստացրագրով ռեժիսոր Գոր Վարդանյանի «Կոռուպցիա 2» հատուցում սերիալի ցուցադրության կապակցությամբ։ Սերիալի բովանդակությունը ակտիվ քննարկվում է նաև համացանցում, մասնավորապես սոցիալական ցանցերում։ Այդ կապակցությամբ հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովը հանրության հետ կապերի բաժինը լիազորված է ներկայացնել հետևյալ պարզաբանումը։ Հանձնաժողովի կողմից արդեն իսկ կազմվել է արձանագրություն ակտիվ քննարկման առիթ դարձած դրվագի մասով։ Վերոնշյալը համապատասխանում է հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի 2021 թվականի հուլիսի 1-ի անչափահասների առողջության, մտավոր և ֆիզիկական զարգացման, դաստիարակության վրա հնարավոր բացասական ազդեցություն ունեցող տեսալսողական հաղորդումների որոշման չափորոշիչները սահմանելու մասին թիվ 109 ավորոշման 2-րդ կետի 5-րդ ենթակետին, այն է, նսեմացնում և վարկաբեկում է համամարտկային արժ ժեքները հայ առաքելական եկեղեցին, ինչպես նաև Հայաստանում գրանցված և գործող այլ կրոնական կազմակերպություններին։ Հավելենք նաև, որ թեպետ այս պահին արձանագրությունը կազմվել է նշված դրվագի կապակցությամբ, սակայն ֆիլմի ցուցադրված սերիաները և անոնսները թույլ են տալիս եզրակացնել, որ սերիալը կարող է խախտել նույն որոշման մեկ այլ նորմ, այն է, անչափահասների առողջության, մտավոր և ֆիզիկական զարգացման, դաստիարակության վրա հնարավոր բացասական ազդեցություն ունեցող են համարվում այն տեսալսողական հաղորդումները, որոնք նպաստում են հանցագործ աշխարհի բարքերի, վարվելաձևերի, խոսելաձևերի հասարակության մեջ տարածմանը, հանցագործ կերպարների և կենսակերպի ռոմանտիզացիային։ Հարկ եղած դեպքում հանձնաժողովը կանդրադառնա նշվածին և կատարածի լրացուցիչ հաղորդագրություն։ Նյութի աղբյուր civic.am Հունիսի 3-ի երեկոյան կառավարական ամառանոցների մոտ Բախում տեղի ունեցավ դիմադրություն շարժման մասնակիցների և ոստիկանների միջև, ինչի հետևանքով բժշկական տարբեր կենտրոններ էին տեղափոխվել մի քանի տասնյակ ոստիկաններ և քաղաքացիական անձինք։ Այս իրադարձությունների վերաբերյալ Ռադար Արմենիան զրուցել է ԱԺԿՊ խմբակցության պատգամավոր Ծովինար Վարդանյանի հետ։ Տիկին Վարդանյան, ընդդիմությունը պնդում է, թե ոստիկանությունն անհամաչափ ուժ է կիրառել, և այդ համատեքստում իշխանության նպատակն է կասեցնել դիմադրություն շարժումը, վախեցնել ակցիաների մասնակիցներին։ Շարժման կազմակերպիչները ոչ խաղաղ ցույցեր էին կազմակերպել և չեն ենթարկվել ոստիկանության օրինական պահանջներին, հրահրել են բախումներ, հետևաբար ոստիկանությունը կիրառել է հատուկ միջոցներ։ Ընդդիմադիրները, հասկանալով, որ որևէ շարժում, որպես այդպիսին չի գոյանում, առավել ևս աջակիցներ չեն ավելանում, որոշեցին որևէ սադրանք կազմակերպել։ Կարծում եմ, նրանք պատասխանատու են այդ ամենի համար։ Ավելին, այդ օրն արտահերթ նիստ էին հրավիրել ընդդիմադիր պատգամավորները, և մենք մինչև բավական ուշ ժամը սպասել ենք ԱԺ-ում, որ նրանք ներկայանան, որովհետև հրապարակային ելույթ ունեցան, թե իբր այնտեղ չենք։ Մենք սպասեցինք, սակայն նրանք չեկան, ու հերթական անգամ երևաց, որ նրանք ոչ թե իրենց, այլ քաղաքացիների միջոցով են փորձում ինչ-որ հարցեր լուծել, առանց խնայելու նրանց առողջությունն ու անվտանգությունը։ Այդ դեպքում ինչու ի սկզբանե չմասնակցեցիք ընդդիմադիր խմբակցությունների նախաձեռնած նիստին, և այն տապալվեց քվորում չլինելու պատճառով։ Ընդդիմությունը չի կարող իր օրակարգով շարժել ամբողջ ԱԺ-ն։ Մեր երկրի առջև այսօր կան շատ ծառացած խնդիրներ, և դրանց համապատասխան օրակարգ է ձևավորված խորհրդարանում, որով էլ առաջ ենք շարժվում։ Մենք մեր օրակարգից չենք պատրաստվում շեղվել։ Ինչ վերաբերում է այն նախագծին, որով իրենք ներկայացել էին, կասեմ, որ ուղղակի ծիծաղելի է, երբ տասնամյակներ շարունակ իշխանավարած քաղաքական միավորը ինչ-որ նոր արարությամբ է հանդես եկել, և պարզվում է, կարելի է Արցախը փրկել միայն ինչ-որ հայտարարություն տարածելով, բնականաբար կեղծ օրակարգերի չենք մասնակցելու։ Տեղեկություն է տարածվում, թե ոստիկանությունը հրահանգվել է Ֆրանսիայի հրապարակից հեռացնել ընդդիմության վրանները։ Կա արդյոք նման որոշում, և եթե այո, ինչու՞։
Ես նման տեղեկություններ չունեմ։ Կարծում եմ, ընդդիմությունը ճիշտ կանի, ավելի անկեղծ լինի։ Ընդդիմության առաջնորդները, որոնք մարդկանց խաբեությամբ դուրս են բերել փողոց, ճիշտ կանեն։ Անկեղծորեն ասեմ, որ ուզում եմ փողոցից հեռանալ, ուղղակի ճանապարհը չեն գտնում։ Իսկ եթե այնտեղ այնքան մարդ չի մնացել, որ օգնի հավաքել վրանները, կարող են դիմել ոստիկանություն և խնդրել հեռացնել դրանք։ Վստահ եմ, ոստիկանությունը կօգնի։ Նյութի աղբյուր, radar.am